Երևանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցի կրակագծում Հայաստանի ուժեղագույն հրաձիգներն են։ Այս անգամ մարզիկները մրցում են լեգենդար հրաձիգ աշխարհի քառակի և Եվրոպայի 16-ակի չեմպիոն Զինաիդա Սիմոնյանի հոբելյանական 10-րդ հուշամրցաշարում։ Մրցաշարի նպատակը ոչ միայն անվանի մարզիկի հիշատակը վարպահելն է, այլև նոր լեգենդներ հայտնաբերելը։ Մենք մեզնից ինչ հնարավոր է փորձում ենք անել, որ նոր Զինաիդա Սիմոնյաններ լինեն։ Այս մրցումները հենց դրա համար են նպատակաուված, միտված, որ կարակեն, պարապեն, շտկեն իրենց սխալները, նայեն լեգենդներին, կարդան օրինակները, հիշեն ու փորձեն ձգտել կատարելության։ Մրցաշարը բավականին ներկայացուցչական կազմ էր հավաքել։ Մասնակցում էին մեր ուժեղագույն մարզիկներն, այդ թվում վերջերս Եվրոպայի չեմպիոն ու փոխ-չեմպիոն դարձած հրաձիգները։ Կրակագծում էր նաև Տոկիո 2020-ի մասնակից Էլմիրա Կարապետյանը։ Օթամղի ճատրճանակ մրցաձևում հանդես եկող մեր փորձառու մարզուհին չէր խանգարել նույնիսկ մայրանալու հանգամանքը։ Հրաձգությունը նրա կենսակերպն է դարձել։ Չի կարելի վերաբերվել բարիկին սպասելուն որպես խնդիր։ Այդ ուղղակի կարգավիճակ է, որը չի խանգարում մեր սպորտի մեջ։ Նայած երբ ինքը շարժվում է, այդ ժամանակ կարող է մի քիչ դիսկոմֆորտ լինի։ Մեր սպորտը հենց կենտրոնացման սպորտ է, այսինքն դու պիտի կարանաս ամեն իրավիճակում կենտրոնանաս։ Ու այս ոնց որ մի հատ ինչ-որ փուլ է, որ սենց էլ ավելի շատ դու քո հմտությունները զարգացնում ես։ Հերթական չեմպիոնություն տանող ճանապարհին Էլմիրային ոչինչ չի խանգարում։ Երկու ամսից մայրանալ պատրաստվող մարզուհին 8-րդ անգամ դառնում է այս մրցաշարի հաղթող։ Ամեն անգամ հետաքրքիր է գրակելը, քանի որ ամեն անգամ պայքար կա երեխեքի մեջ ու բոլորը փորձում են հաղթեն ինձ։ Օթամաղի ճատրճանակ մրցաձևում տղաների պայքարն անհամեմատ թեժ էր։ Այստեղ հիմնական մրցակցությունն ընթացավ Նորայր Առաքելյանի, Զավեն Իգիթյանի և Բենիկ Խղղաթյանի միջև։ Ավելի ամուր գտնվեցին Խղղաթյանի նյարդերը։ Ամենաառաջին դեպքում իմ էջ է կռիվ տալիս։ Ամենաառաջին մրցակիցը ես էի, որ փորձեի ինձ ամենաառաջին ինձ հաղթեի։ Ամեն կրակոցը բարձրացնելուց մի ամբողջովին աշխատանք էր, որը շատ դժվար էր։ Ոնց ամենաառաջի այսօրվա նպատակներից մեկը այն էր եղել, որ իմ սրտի մեջ ասում է, որ ես պետք է հենց ամենաառաջինից լիդեր լինեմ ու այդպես էլ շարունակեմ պահելով, ու այսօր ես կատարեցի։ Օթամղի հրացան 10.60 մ կրակոց մրցաձևում հաղթող դարձավ Նարեկ Դեմիրխանյանը, նույն ձևի աղջիկների պայքարում ուժեղագույնը Միլենա Պողոսյանն էր։ Վազող թիրախ նորմալ վազք մրցաձևում հաղթեցին Գոր Խաչատրյանն ու Գոհար Հարությունյանը, իսկ խառը վազքում ուժեղագույնները Հովանես Մարկարյանն ու Արուսյա Գրիգորյանն էին։ Մրցաշարին հետևող ՀԱՕ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը մարզիկների արդյունքները տպավորիչ է համարում։ Ինքներդ տեսաք, թե մրցակցությունը ինչ թեժ էր եւ գրանցած արդյունքները համահունչ են եվրոպական բարձր արդյունքներ, այսինքն այս արդյունքները վերահսկա մեդալակեր կարող էին դառնալ, դա ցույց է տալիս, որ այո, հրաձգությունը առաջընթաց է ապրում, և ես բազմիցս նշել եմ, որ և ՀԱՕԿ նախագահան և ֆեդերացիան համատեղ անում են ամեն ինչ, որ այս մարզաձևը ուժեղ լինի, հզոր լինի, որովհետև հաշվի ենք առնում նաև ոչ միայն մարզական, այլ նաև զուտ հրաձգություն ձևը ինչքան կարևոր է մեր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Հաղթողներին ու մրցանակակիներին ֆեդերացիայի նախագահ Արթուր Հովանեսյանը շնորհեց մեդալները և դրամական պարգևներ։ Պարգևատրվեցին նաև վերջերս Նորվեգիայում կայացած Եվրոպայի առաջնության մրցանակակիրները։ Հայաստանն այդ ստուգատեսում գրանցել էր աննախադեպ արդյունք՝ 7 ոսկե և 3 արծաթե մեդալ։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։